2013 թվականի սեպտեմբերին Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի ընդունած բանաձևի օրինակն արդեն փոխանցվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտգործնախարարությանը։ Պաշտոնապես հաստատվել է, որ Միացյալ Նահանգների մեծությամբ երկրորդ և ամենահայահոտ քաղաքը ճանաչել է Արցախի Հանրապետության անկախությունը։ Խորհրդի հայազգի անդամ Փոլ Գրիգորյանի հեղինակած բանաձևում նշված է, որ Ղարաբաղն ավելի քան 20 տարի հավատարիմ է մնացել իր քաղաքացիներին և պաշտպանել անկախությունը։ Իսկ Արցախում անցկացված ազատ և արտարընտրությունները բանաձևի համաձայն տարածաշրջանի համար մոդել են հրճակվել։ Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդը նաև միջազգային հանրությանը կոչ է անում ճանաչել Ղարաբաղը որպես ազատ, անկախ և ինքնիշխան պետություն։ Ավելի վաղ Լոս Անջելեսի ներկա քաղաքապետ Էրիկ Գարսեթին կողմեր արտահայտվել այդ բանաձևին, ափսոսանք հայտնելով, որ ԱՄՆ-ի դաշնային իշխանությունները չեն ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Հավելեմ, Արցախը հանրապետություն ճանաչել են նաև ամերիկյան Ռոդ Այլենդը, Լուիզիանան, Մեյնը, Մասաչուսեթսը, Մերիլենդը և Ֆրեզնոն։